Շնորհավոր եմ։ Շնորհավորում ենք։ Մի րոպե, այսքան, մի րոպե։ Եկեք, բա պապիկը, հայրիկը, եկեք, մոտեցեք։ Եղբայր արի։ Դուք ամուսնացած եք, երեխա Հա, 3 երեխա։ Պարապում են սպորտը։ Հա, տղուց տվեց, հա։ Հա, շատ լավ։ Հայրիկին ճանապարհ տվեք, պապիկին էլ։ Հա։ Հա, իմացա։ Մոտեցեք, մոտեցեք։ Ողջ լինեք։ Ողջ լինեք։ Էլի 5-րդ չեմպիոնությունը նախ շնորհավոր, դպրոցը շնորհավոր, հետո հետագա չեմպիոնություններն է շնորհավոր։ Մենք էլ ձեզանից ենք շնորհավոր, պարոն վարչապետ, որ մենակ այս դպրոցը չի, շատ դպրոցներ ա կառուցել, մանկապարտեզներ ա կառուցվել, հետագա սերունդները, որ եմ որ ասում ա, հույս հավատը համ սպորտն ա, համ կրթությունն ա։ Մալխասին, մենք ընդհանրապես մենք տենց պայման ունենք, որ ով օլիմպիական չեմպիոն դարձավ, իր անունով սպորտ դպրոց են կառուցելու հանրապետությունում, բայց Մալխասին ասում եմ, սա կապ չունի։ Այս կառուցում ենք ավանսով, օլիմպիական չեմպիոն երբ որ դառավ, մյուսն էլ Արմավիրի կամ մյուս մարզերի եզդիաբնակ գյուղերից որևէ մեկում էլի արդեն օլիմպիական չեմպիոնության առիթով կկառուցեն։ Կնես որ կարծում եմ լավ, այդ լավ մոտիվացիա է։ Ընդհանրապես կարևոր է սպորտսմենի համար սենց բան, սենց մարզադպրոց ունենալ, Ասա երկու հատ ա լինում, էլ։